Ուրեմն Սպիտակ տան հարևանությամբ ընդամենը երկու թաղամասային կողմ տեղի ունեցել գրակոծներ, ինչի արդյունքում Արևմտյան Վիրջինիայից Սպիտակ տան եւ ընդհանրապես Վաշինգտոն DC եկած գվարդիականներից, զինվորականներից երկուսը սպանվել են, սկզբում ասում էր, որ վիրավոր են, հիմա ասում է, որ մահը հաստատվել է, առաջինը դրա մասին գրել է Արևմտյան Վիրջինիայի նահանգապետը սոցիալական ցանցերում Պատրիկ Մորիսի մասին է խոսքը։ Դեպքի մանրամասների մեկ այլ ծանոթ աղբյուրից էլ կարող եմ ասել, ելի անանունության պայմանով ասել է, որ զինծառայողներից մեկը գլխի շրջանում է հրազենային վնասվածքը ստացել եւ կան կադրեր, որոնք ցավոք սրտի, երևի թե գուցեև ճիշտ է, որ YouTube-ը ունի որոշակի այսպես արգելանքներ կադրերի հանդեպ, որոնք որ կարող են խնդիր առաջացնել, այսինքն որոնք որ արյունով են ողողված եւ այլն եւ այլն։ Մի խոսքով կադրերը չեմ կարող հրապարակել, բայց կան կադրեր, որտեղ երևում է, որ շտաբ օգնության աշխատակիցները ընդամենը երկու փողոցային կողմ Սպիտակ տանից օգնություն են ցույց տալիս վիրավորներից մեկին, վերակենդանացման գործողություններ են իրականացնում, իսկ մի քանի բուժ ծառայողներն էլ բուժօգնություն էին ցուցաբերում մայթեզրին բեկորներով, ապակու բեկորներով ծածկված մեկ այլ զինծառայողի ու արդեն մի քանի մետր էլ այն կողմ ոստիկանները կալանքի տակ էին պահում գետնին պառկած մեկ այլ անձի։ Դեպքի ականատեսներից մեկը քիչ առաջ խոսեց, դա կադրում չհասցրեցի, ցույց տամ, եթե չեմ սխալվում, Volters ազգանունով էր, ասում է, որ մեքենայի մեջ է եղել ու լսել է երկու կրակոց ընդամենը ու տեսել է մարդիկ ինչպես են վազում, օրը կարծես հրաշալի էլ սկսել ու տոնական այս օրերին, երբ բոլորը պատրաստվում են գոհաբանության միջոցառումների ու նման սարսուռ իրավիճակ է տեղի ունենում ու մայրաքաղաքում։ Ասեմ, որ Սպիտակ տանը չէ Դոնալդ Թրամփը, գտնվում է Palm Beach-ում իր ակումբում գոլֆի։ Սպիտակ տունը տեղեկացված է, Քերոլայն Լևիթն ասել է, որ աջակցում են հետաքննությանը եւ նաեւ Սպիտակ տան գաղտնի ծառայության համագործակցությունն էլ կա, բոլոր անխտիր բոլոր կառույցների ներկայացուցիչները, իրավապահ մարմինների բոլոր անխտիր ներկա են ու հետաքննություն են իրականացնում։ Ազգային գվարդիայի մասով ասեմ, որ մայրաքաղաքում վերջին ամիսներին դարձել էին ազգային գվարդիան ընդհանրապես հանրային լարվածության ու քաղաքական վեճերի պատճառ էին դարձել Թրամփի վարչակազմի քաղաքականություններ, որ բանակը ներգրավվեց հանցավորության աննախադեպ աճը զսպելու նպատակով, սա իմ խոսքերը չեն, սա պաշտոնական խոսքեր են, բայց արի ուտես, որ վերջին շրջանում, երբ դատարանը որոշում էր ընդունել, որ այլևս ազգային գվարդիայի կարիքը չկա Վաշինգտոն DC-ում, նրանք դեռևս շարունակում էին մնալ Վաշինգտոն DC-ում, ինչը հավանական վարկած է իմ կողմից առաջ քաշեմ այս վարկածը, որ զայրացրել է ինչ-որ խելահեղ պատրիոտիզմով տառապող մեկի։ Օգոստոսին դեռևս Վաշինգտոնում արդեն իսկ գործուղվել էին 300 Արևմտյան Վիրջինիայից ազգային գվարդիականներ, նախորդ շաբաթ նրանցից մոտ 160-ը կամավոր, սա շատ կարևոր է, համաձայնվել էին շարունակել ծառայությունը մինչև այս տարվա ավարտը, մյուսները վերադարձել էին նահանգ, երևի թե մեկ շաբաթ կա արդեն ինչ նրանք վերադարձել են։ Գուցե հնարավորություն ունենանք ուղիղ եթերում տեսնել որևէ մեկի պարզաբանումը, հնարավոր է, եթե ոչ գոնե ինչ-որ մեկի պարզաբանումը, եթե լիներ, շատ լավ կլիներ։ Դոնալդ Թրամփը, որը գտնվում է Ֆլորիդայում, գոհաբանության տոնի կապակցությամբ է գնացել ամառանոց, սոցիալական ցանցում արդեն գրառում է արել, որ պետք է այն մարդը, որը որ կրակել է ազգային գվարդիականների վրա, թարգմանությամբ այսպես կհնչի, կզգա իր արարքի ամբողջ ծանրության հետևանքները։ Հավելեմ նաև True Social հարթակում նրա գրառման մյուս տողերը, Աստված պահապան մեր ազգային գվարդիային, ինչպես նաև ամբողջ բանակին, իրավապահ կառույցներին, նրանք իսկապես նվիրումով մարդիկ են։ Ես որպես Միացյալ Նահանգների նախագահ եւ նախագահի ինստիտուտի բոլոր ներկայացուցիչները ձեզ հետ ենք։ Սա նախագահ Դոնալդ Թրամփի ընդամենը քիչ առաջ
True Social հարթակում արված հրապարակման թարգմանությունն է։ Դեպքի վայրը առհասարակ շրջափակված է մի քանի թաղամասերով, ոստիկանական ժապավեններով փակված է, մոտիկ չեն գնում անգամ լրատվամիջոցների ներկայացուցիչները, որևէ մեկը մոտ էլ չի գալիս լրատվամիջոցների ներկայացուցիչներին որևէ պարզաբանում տալու, տարածքում երևում էին հրշեջ ու ոստիկանության ծառայության մեքենաներ լուսային ազդանշաններով, ուղղաթիռներ էին անցնում, կադրում չեմ տեսել, բայց թռիչքների ձայնը այդուամենայնիվ լսելի է։ Վայրում աշխատում են դեպքի վայրում գաղտնի ծառայության, ինչպես էր կոչվում, ալկոհոլի, ծխախոտի զենքերի եւ պայթուցիկ նյութերի գործակալության աշխատակիցները, FBI-ի աշխատակիցները, ազգային գվարդիայի մյուս զինծառայողները հերթապահության, որոնք կանգնած են, մի քանի ուղղաթիռ ամեն դեպքում տարածքում հենց առաջին իսկ վայրկյաններից հայտնվեցին։ Fort Campbell-ում, Քենթակի նահանգում փոխնախագահ J.D. Vance-ը, որը ուղիղ եթերում էր, կոչ արել բոլոր հավատացյալներին աղոթել երկու զինծառայողների համար, ընդգծելով, որ շատ մանրամասներ դեռևս անհայտ են ու այդ թվով կրակողի շարժառիթը անհասկանալի է։ Մի նախադասություն մեջ բերեմ J.D. Vance-ից, սա սթափեցնող հիշեցում է, որ զինվորները լինի գործող, պահեստազորային կամ ազգային գվարդիական հանդիսանում են Միացյալ Նահանգների վահանն ու սուրը։ Եվ վերջում խոսքի վերջում շնորհակալություն է հայտնել զինծառայողներին ու միևնույն ժամանակ շնորհավորել գոհաբանության օրվա առիթով։ Քաղաքապետ Մյուրիել Բաուզերը դեռևս հրապարակավ չեմ տեսել որևէ բան ասի, բայց մամուլի խոսնակը հայտարարել է, որ քաղաքային իշխանությունները հետևում են իրավիճակին, Բաուզերը առավոտը այցելել էր կենտրոնում գտնվող թանգարան, այնտեղ տոնական միջոցառում կար, այնուհետև պետք է մամուլի ասուլիս ունենար, մամուլի ասուլիսում սպասվում էր, որ պետք է, չեմ տեսել, եթե արդեն ունեցել է մամուլի ասուլիս, բայց սպասվում էր, որ պետք է հայտարարություն անի իր չվերընտրվելու մասին, չվերանշանակվելու կամ մասին, չի գնում հաջորդ ընտրություններին։ Զինծառայողները հերթապահում էին թաղամասերում, տարբեր հատվածներում, Սպիտակ տան հարևանությամբ, գիտեք, գաղտնի ծառայության աշխատողներն են հիմնականում լինում, երկաթուղային կայաններում էին զինծառայողները, այլ վայրերում մասնակցում էին մայրուղային նաև ստուգումներ, ինչպես նաև ներգրաված էին տարբեր սպորտային միջոցառումների, այսպես պաշտպանության կամ պահպանության գործում, նույնիսկ աղբահանության աշխատանքների պահպանությանն էին հետևում ազգային գվարդիականները։ Նախորդ շաբաթ դաշնային դատավորը որոշել էր դադարեցնել զորքերի տեղակայումը, սակայն որոշումը ուժի մեջ չի մտել դեռևս 21 օր պետք է անցնի Թրամփի վարչակազմին հնարավորություն տալով այսպիսով որոշակի 3 շաբաթյա ժամկետում կլինի դա փուլային, կլինի դա միանգամից դուրս բերել եւ կամ բողոքարկել այդ որոշումը, եթե որոշեն դուրս բերել, ապա այդքանով կավարտվի, բայց Սպիտակ տունը կամ Թրամփի վարչակազմը հնարավորություն ունի բողոքարկելու որոշումը։ Հիմա տեսնեմ նոր տեղեկատվություն արդյոք չկա որևէ սոցիալական հարթակում։ Մի իրադարձության մասին կցանկանայի պատմել, բայց երևի թե այս դեպքը կկաշկանդի ինձ խոսել այլ թեմաների մասին։ Ամեն դեպքում հիմնականում այսի գործողություններին աջակցելու համար էին ազգային գվարդիականները սկզբում, հետո նրանք չէին մասնակցում, զենք չէին կիրառում, չէին մասնակցում ձերբակալության գործողություններին, նրանք ընդհանրապես կարգ ու կանոնը պահպանելու համար էին ազգային գվարդիականները, լինեն ազգային գվարդիականները որևէ նահանգում կամ որևէ քաղաքում, նրանց գործառույթը որոշակի սահմանափակ է։ Այլ հարց է, թե ինչ կարգավիճակով են նրանք գնում ըստ հրահանգի, նրանք գնում դեպքի վայր, որտեղ ոչ ըստ ապստամբության մասին օրենքի, գիտեք, Թրամփը հաճախ է օգտագործում այդ օրենքը զսպելու, ինչպես նախագահ Դոնալդ Թրամփն է ասում, հանցավորության մակարդակը։ Մեմֆիսում
Սա абսուրդի ժանրից է իհարկե 2024 թվականին նշվում է, որ Մեմֆիսը 400-ից ավելի տոկոս միջինացված հանցավորության ցուցանիշից Միացյալ Նահանգների ավելին հանցավորություն ուներ։ Եվ ընդամենը 2 ամսում ազգային գվարդիականները, ICE աշխատողները, տարբեր իրավապահ կառույցների ներկայացուցիչները 3100-ից ավելի ձերբակալություն էին իրականացրել դրա մասին թերևս երեկվա լրատվական թողարկման ընթացքում ասել եմ, բայց ինչն է կարևոր 121 երեխայի, որոնք որ վտանգված էին կամ գողացել էին, կարողացել են գտնել եւ վերադարձնել ընտանիքներ։ Սա խոսում է դրա մասին, դա մեծ խմբի մասին չէ խոսքը, դա անհատների մասն է խոսքը, մեկական կամ երկու երեխա, թե ինչ հանցավորության մակարդակի մասն է խոսքը։ Հիմա տեսնեմ արդյոք նոր տեղեկատվություն որևէ տեղից, Սպիտակ տնից, գուցե FBI-ից մի բան, որ հնարավորություն կտա հասկանալ, թե ինչ է կատարվել ու ով է եղել, ինչ է եղել հարձակման պատճառը։ Ուղղակի մի քանի լրատվամիջոցներ այսպես կծկտուր տեղեկատվություններ են հրապարակում, իմիջայլոց շատ հակասական տեղեկատվություն ենք նաև ստանում, որովհետև ամեն մեկը մի ինչ-որ աղբյուրից է ինչ-որ մի բան իմանում ու ստացվում է, որ կարծիքների ինչ-որ հավաքագրում է լինում, սա ավելի շատ։ Որովհետև հիմա տեսեք, ես քիչ առաջ նշեցի, որ Արևմտյան Վիրջինիայի նահանգապետը հայտարարել էր, որ զինծառայողները մահացել են։ Հիմա կարդում եմ կայքերում, օրինակ մասնավորապես են CNN-ում, Associated Press-ում նշվում է, որ գրասենյակը նահանգապետի հերքում է այդ հայտարարությունը, ասելով, որ գրասենյակը ինքն է ստացել արդեն իսկ հակասական տեղեկություններ ու չի կարող այս պայդրությամբ ասել նրանց առողջական վիճակի մասին։ Փաստացի ես էլ այս պայդրությամբ ասեմ, որ տեղեկատվությունը, որը քիչ առաջ հրապարակվեց, հղում անելով նահանգապետին, ստացվում է, որ Փատրիկ Մորիսը ինքը հակասական տեղեկություններ ստանալով ասել է սկզբում, որ զինծառայողները մահացած են, բայց նրանց մասին տեղեկատվությունը կամ առողջական վիճակի մասին տեղեկատվությունը այսպես չհաստատենք, ոչ էլ վստահ ինչ-որ բան ասենք, հուսանք, որ նրանց վիճակը, եթե ամեն ինչ այսպես է, հուսանք, որ նրանց վիճակը կարգավորվի, հուսանք, որ մահվան դեպք չի գրանցվի, եթե ամեն ինչ այսպես է, սա շատ հրաշալի նորություն կլինի ուղղակի։ Հիմա Փատրիկ Մորիսի հայտարարությունը վերջին ասում է, որ կապի մեջ են դաշնային մարմինների հետ, քանի դեռ շարունակվում է քննությունը, հավելյալ տեղեկություններ կստանանք պաշտոնական աղբյուրներից, քանի որ ստացել ենք հակասական տեղեկություններ, այս պայդրությամբ թարգմանաբար կնշանակի հետ են կանգնում այն հայտարարությունից, որն արել ենք զինվորների վիճակի մասին։ Փորձել են հիմա կապ հաստատել տարբեր լրատվամիջոցներ արդեն նահանգապետի գրասենյակի հետ, որևէ մեկը չի պատասխանում որևէ հարցման, թե նամակագրության միջոցով, թե զանգերի միջոցով իրավապահ մարմիններն ուսումնասիրում են տարածքից ստացված նկարահանման սարքերի տեսագրությունները, այստեղ ունեմ մեկ վարկած եւս, որ ականատեսներից մեկն է եղել, որ ասում է, որ կասկածյալը ուղակի մոտեցել է զինծառայողներին, հանել զենքը, պաշտոնյայի մասին է խոսքը, որը նույնպես անանունության հողի վրա է իր ինֆորմացիան հայտնել, ականատեսից ստացած տեղեկատվության մասին է խոսքը, ուղղակի մոտ տարածությունից մոտեցել է եւ զենքը հանել ու կրակ է բացել։ Մեկ այլ աղբյուրներ էլ ասում են, որ ուղղակի փոխհրաձգություն է սկսել, առնվազն զինծառայողներից մի քանիսն են մասնակցել այդ փոխհրաձգությանը, քննիչները փորձում են հիմա պարզել եւ կամ կպարզվի դեռևս մոտակա ժամերին, արդյոք թիրախավորված են եղել հենց զինծառայողները, թե մեկ այլ նպատակ է ունեցել կրակողը։ Ընդհանրապես հրաձիգի շարժառիթները շատ կարևոր են, թե ինչի համար է դա արել։ Կրակոցները տեղի են ունեցել, իջեցնեմ Սպիտակ տան հյուսիս-արևմուտքից մոտ 2 թաղամաս հեռավորության վրա։ Սոցիալական ցանցերում կան տեսանյութեր, ես դրանք չեմ կարող հրապարակել YouTube-ում, շատ եւ ներողություն եմ խնդրում եւ ասում, որ դա շատ ճիշտ է, որ չեմ կարող հրապարակել, որովհետեւ դրանք ուղղակիորեն չի կարելի հրապարակել, ինչպես օրինակ չէր կարելի հրապարակել Չարլի Քրքի սպանության վիդեոն,
ընդհանրապես անընդունելի է։ Փրկարարները դեպքի վայր հասած առաջիններից սրտամկանի մերսումներ էին անում, վերակենդանացման աշխատանքներ էին իրականացնում զինծառայողներից մեկի մոտ եւ մի քանիսն էլ բուժօգնություն էին ցույց տալիս մայթեզրին հայտնված ապակե բեկորների վրա, մեկ այլ զինծառայողի ու մի քանի մետր էլ այն կողմ իրավապահները կամ ոստիկանության աշխատակիցները վերահսկողության տակ էին պահում արդեն գետնին պառկած մեկ այլ անձի, որը հավանաբար կարող եմ ենթադրել, որ կրակողն էր, որտեղ զինվորական համազգեստով չէր։ Ասվում է, որ կրակոցների վնասվածքներով ոստիկանության հսկողությամբ տեղափոխվել է հիվանդանոց հրաձիգը, այն գտնվում է կալանքի տակ, թեկուզ եւ հիվանդանոցում։ Վաշինգտոնի մայրաքաղաքի հրշեջ եւ շտապօգնության ծառայության խոսնակը սա էլ է շատ կարեւոր True Social-ում, չէ, X հարթակում է սա գրել։ Ներեցեք, X հարթակում նշել է, որ 3 անձ է տեղափոխվել հիվանդանոց։ Հիվանդանոցից դեռևս տեղեկություններ չունենք, թե ինչ է տեղի ունեցել։ Ուղղակի հիշեցնեմ, որ ազգային գվարդիայի ներկայությունը ոչ միայն երկրի մայրաքաղաքում, այլ նաև կհիշեք երևի թե Լոս Անջելեսյան դեպքերը, երբ IC գործողություններին եկան աջակցելու կամ ուղղակի նրանց աշխատանքը կարգավորելու կամ ուղղակի պաշտպանելու նրանց կամ պետական կառույցները, այդ ժամանակ էլ ազգային գվարդիայի ներկայությունը մեծ դժգոհություն առաջացրեց, գիտեք թե ինչ տեղի ունեցավ Լոս Անջելեսի փոքր կենտրոնում դաունթաունում, եւ ազգային գվարդիայի ներկայությունը երկրի մայրաքաղաքում ամիսներ շարունակ նույնպես դարձել է բուռն քննարկումների դատական վեճերի թեմա, դժգոհությունների թեմա, որովհետև մարդիկ չեն կարողանում, ասում են, թե չեն կարողանում հանգիստ շրջել փողոցներում, որովհետև կարծես թե ինչ որ հայտարարության ենք սպասում, հուսանք, տեսնենք թե ինչ հրապարակում կլինի։ Մամուլի ներկայացուցիչները Վաշինգտոնում պատրաստվում են ասուլիսի, տեսնենք ով է մոտենալու եւ ինչ կհայտնեն։ Մինչեւ այդ միտքս ավարտեմ, որ դարձել էր բուռն քննարկումների ու դատական վեճերի թեմա, միևնույն ժամանակ դժգոհություն կար հանրության կողմից, որ նրանք երեխաների հետ ուղղակի չեն հասկանում, վախի մթնոլորտ կա, չեն կարողանում ազատորեն շրջել մայրաքաղաքում։ Սա կապված էր իհարկե Թրամփի վարչակազմի կողմից բանակի կիրառման հետ։ Բանակը սեփական ժողովրդի դեմ, ինչը շատ հարցեր էր առաջացրել, բայց դե հսկողությունից դուրս եկած հանցավորության մակարդակը պատկերացրեք ոչ միայն մայրաքաղաքում, այլ նաև ամբողջ Ամերիկայում ինչ մակարդակի է հասել, ամեն դեպքում զսպելն էլ է պետք, բայց ինչպես ամեն մեկը մի ձեռագիր ունի, նախագահ Թրամփն էլ ընտրել էր այս ձեռագիրը, օգոստոսից Վաշինգտոնում տեղակայվել էին 300 արևմտյան Վիրջինիայի ազգային գվարդիականներ, ընդամենը նախորդ շաբաթ նրանցից 160-ը կամավոր համաձայնվել է երկարացնել իր ծառայությունը մինչև տարվա ավարտը, իսկ մյուսները վերադարձել են նահանգ մոտ 1 շաբաթ առաջ։ Արդյոք որևէ մեկը մոտենալու է որևէ պարզաբանում տալու համար։ Ընդամենը արտակարգ հրաման է ստորագրում նախագահ Դոնալդ Թրամփը, որը թույլ է տալիս բանակին ներգրավել տարբեր գործողությունների մեջ։ Գիտեք, ընդամենը երևի վերջին 1 շաբաթում ամենաարդիական թեմաներից մեկն էլ 6 օրենսդիրների այն տեսանյութներ, որ նրանք զինվորներին կոչ են անում չկատարել ապօրինի հրամաններ, ընդ որում նրանք նախկին զինծառայողներ են, նրանցից մեկը թոշակի է անցած, եւ հիմա FBI-ը նրանց հարցաքննության է կանչել, թե ինչ իրավունքով են ուղղակիորեն զինծառայողներին որևէ հրահանգ տալիս խախտելու իրենց ծառայողական երդումը, ընդ որում լինելով նախկին զինծառայողներ։ Թրամփը արտակարգ հրամանով մայրաքաղաքի ոստիկանությունն էր նախագահի հրամանով անցել դաշնային վերահսկողության ու Վաշինգտոնում ներգրավել էին ազգային գվարդիայի ստորաբաժանումներ 8 նահանգներից ոչ միայն եւ նաեւ Կոլումբիայի շրջանից նույն ինքը մայրաքաղաքից ոչ միայն արևմտյան Վիրջինիայից, բայց վերջին պահին միայն ով է լինելու մամուլի համար պատասխանող կողմ։
Սպասենք, հուսանք լավ նորությունների սպասենք։ Առիթից օգտվելով ասեմ, որ սիրելի հետևորդներ, հարգելի հայրենակիցներ, շատ հաճելի է կարդալ մշտապես ձեր մեկնաբանությունները լրատվական թողարկումների մեկնաբանություններ բաժնում։ Շնորհակալ եմ տարբեր առիթներով դրվատանքի խոսքերի համար, մեր աշխատանքը գովելու համար։ Վստահեցնում եմ ձեզ, կատարում ենք աշխատանքը ազնվությամբ, անաչառությամբ, որևէ կողմին, որևէ կերպ սատար չկանգնելով, ունենք անկախ տեսակետ։ Սա ընդհանուր լրատվական մասով լինում են, երբ մենք ունենում ենք վերլուծական սյուժեներ Հայաստանից, շատերը հարցում են ինչու հայկական լրատվություն չեք տալիս, իմիջիալոց այս հարցին պետք է ինչ-որ մի պահի անդրադառնայի, հայկական լրատվությանը չենք անդրադառնում, որովհետև մենք գտնվում ենք Միացյալ Նահանգներում, մեզ համար հայկական ներկա իրավիճակը անհանգստացնող է, բայց մեր թողարկումները կլինեն շատ ուշացած 12-13 ժամով չեն կարողակի գիշերները աշխատել, այն իրադարձությունները, որոնք որ տեղի են ունենում Հայաստանում, դրանք գիտեք, մեզ համար գիշեր են եւ լայնորեն լուսաբանվում է Հայաստանում ներքաղաքական իրավիճակը, մենք նախընտրել ենք ավելի շատ վերլուծական սյուժեներ պատրաստել ու Հայաստանի արտաքին հարաբերությունների երբեմն կանդրադառնանք ներքաղաքական իրավիճակներին, բայց շատ կարևոր սկզբունք ենք դրել, որ դրանք պետք է ինչ-որ մի քանի իրադարձությունների կապող օղակ լինի, որպեսզի ոսկե միջինով հասկանանք եւ այնպես չստացվի, որ որևէ կողմին ենք մենք սատարում, ասեմ, որ անգամ այդ փոքր ցանկությունը չկա։ Պետականամետ մտածողություն ունենք, եթե դա ինչ-որ կերպ կվնասի ինչ-որ մի բանի, կարծում եմ դրան կարող ենք նաև չանդրադառնալ, որտեղ դրան անդրադարձողներ շատ կան։ Տիպիկ ասենք, մեկ օրինակ, մեկ ժամանոց կամ մեկ րոպեանոց, մեկ դրվագի իրադարձությանը չենք անդրադառնալու, ինչը տեղի ունեցել Հայաստանում։ Կանդրադառնանք ավելի գլոբալ խնդիրների, մեզ ավելի գլոբալ խնդիրներ են հետաքրքիր, ավելի շատ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, խաղաղության պայմանագրի գործընթացը, այլ երկրների հետ հարաբերությունները, Եվրամիության հանձնաժողովի օրինակի համար վերաբերում Եվրամիության ուղղությունը, տարբեր ԵԱՏՄ կառույցի հետ ուղղությունը, մի խոսքով այն ուղղությունները, որոնք որ կարող են վնասել, օգնել, հնարավորություն տալ պատուհան բացել եւ այլն եւ իհարկե միջազգային հարաբերություններ, որոնք որ առանցքն են պետության ներկայանալու, որևէ մեկը դեռևս չմոտեցավ, միկրոֆոնները պատրաստ են, լրագրողները սպասում են, հուսանք, որ լավ լուրի ենք սպասում ամեն դեպքում, լավ լուրը շատ կարևոր է։ Տեսնենք այլ արագ թերթեմ ուղղակի լրատվամիջոցներով հասկանամ ինչ ինֆորմացիա կա, նոր տեղեկատվություն, եթե կլինեն նոր տեղեկատվություն, դրա մասին անպայման էլ նշեմ։ Ձեզ էլ տոնական օրով այս իրադարձությունների մեջ եմ պահում, բայց այսպիսին է լրատվության աշխատանքը։ Ունենք ուղղակի փողոցի տեղեկատվությունը, որ կրակոցները տեղի են ունեցել 17-րդ եւ առաջին փողոցների խաչմերուկում, Սպիտակ տանից մի քանի թաղամաս հեռու, սրա մասին արդեն ասել էի։ Նախագահը, որ չի գտնվել Սպիտակ տանը, ազգային անվտանգության նախարար Քրիստի Նոեմն է հաստատել դա, որ PC-ում 2 ազգային գվարդիականներ վիրավորվել են կրակոցից, չի ասվում նրանց վիճակի մասին դեռևս։ Թրամփը գտնվում է West Palm Beach գոլֆի ակումբում, գնացել է կոաբանության տոնը, ընտանեկան տոն է սա նշելու։ Կա այսպիսի ուղղակի տեղեկատվություն, որ ծանր վիրավորումներ են ստացել, կասկածյալը նույնպես լուրջ վիրավորված է։ Դեպքի վայրում տեսնում ենք National Guard գրած, սա ազգային գարդիայի ծառայողներն են, գվարդիականները, զինվորները, որոնք որ
հերթապահություն են իրականացնում դեռևս այն 160-ից երկուսը, որոնք որ մնացել են ու շարունակելու են իրենց ցանկությամբ կամավոր շարունակելու են ծառայությունը մինչև այս տարվա ավարտը։ Տեղում նաև աշխատում են գաղտնի ծառայության, ալկոհոլի ծխախոտի զենքերի եւ պայթուցիկ նյութերի գործակալության աշխատակիցները, FBI-ի ներկայացուցիչները, FBI-ի տնօրեն Քաշ Պատելը նույնպես հաստատել է ինչը որ քիչ առաջ ասացի Քրիստի Նոեմի մասով, որ երկու ծանր վիրավոր կա ազգային գվարդիականներից, իսկ Թրամփը True Social-ում գրել էր իր հարթակում, որ ծանր գին է վճարելու հրաձիգը։ Քերոլայն Լևիթը առաջիններից էր, որ արձագանքեց Սպիտակ տան մամուլի քարտուղարը, նա նշել էր, որ տեղեկացված է Սպիտակ տան ծառայությունը բոլոր գաղտնի ծառայությունը եւ այլն բոլորը տեղեկացված են ակտիվորեն հետևում են ողբերգական իրավիճակին ու համագործակցում են դաշնային կառույցների հետ։ Իրեք Քերոլայն Լևիթի մասով մի հետաքրքիր բան կուզենայի անպայման նշել, Սպիտակ տան մամուլի քարտուղարը հայտնվել է փոքր, բայց կարծում եմ կարևոր ու շատ հետաքրքիր մի իրադարձության կենտրոնում, ավելի շուտ նրա եղբայրն է հայտնվել, որովհետև այսի գործողությունների արդյունքում վերջերս ձերբակալվել է մեկը, որը ուղիղ առնչություն ունի Քերոլայն Լևիթի եղբոր հետ։ Նորմակա Մասաչուսեթսում 33-ամյա Բրունա Ֆերեյրան մի քանի օր ինչ գտնվում է այսի նույն ինքը սահմանային վերահսկողության ու ներգաղթի ծառայության կալանքի մեջ ու իր տղային դպրոցից վերցնելու ճանապարհին է ձերբակալվել։ Դեպքը տեղի է ունեցել ավելի մանրամասն ասեմ, սրա մասին լուրերում չեմ տվել, բայց նոր է պարզվել թե ինչ է տեղի ունեցել, դրա համար էլ չեմ անդրադարձել նախկինում։ Նոյեմբերի 12-ին է Ֆերեյրան կանգնեցվել Ֆերեյրայի մեքենան, հետո կալանավորվել է նա Մասաչուսեթսի Ռիվեր քաղաքում։ Փաստաբանի խոսքով բնականաբար չեն հայտնել ձերբակալման պատճառը, կարճ ժամանակում նրան տեղափոխել են Մասաչուսեթսից Նյու Հեմփշիր, ապա Վերմոնտ, ապա Լուիզիանա, գտնվում է կալանքի տակ, 11-ամյա որդին ապրում է նախկին նշանացի հետ, իդեպ եթե ձեզ համար Բրունա անունը չպատկերավոր չեկավ, որ դա կնոջ անունն է, ասեմ, որ կին է, Բրունա Ֆերեյրան, ապրում է 11-ամյա որդին նախկին նշանացի հետ, Մայքլ Լևիթի, Նյու Հեմփշիրում է 11-ամյա տղան Ֆերեյրայի։ Նախկինում զույգը ունեցել է երկար տարիներ համատեղ ծնողական պայմանավորվածություն, հետո ինչ որ պատճառներով նրանք բաժանել են, այս սրա մասին չի խոսքը, բայց հետաքրքիրն այն է, որ Մայքլ Լևիթը Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթի հարազատ եղբայրն է, ինչը դեպքին տվել է մեծ քաղաքական հնչողություն, որ նույնիսկ նման պարագաներում տեղի են ունենում ձերբակալություններ։ Բրունան ԱՄՆ եկել է Բրազիլիայից փոքր տարիքում, նշվում է, որ ներկայիս 33-ամյա կինը ընդամենը 2-3 տարեկան է եղել, երբ եկել է Միացյալ Նահանգներ, ընկրված է DACA ծրագրում, որը պաշտպանում է մանուկ հասակում բերված ապօրինի ներգաղթյալներին, ուներ green card, թե green card-ի գործընթացում է, չէ, green card-ի գործընթացում է, եթե չեմ սխալվում, դիմումի գործընթացում է եղել։ Փաստաբանները պնդում են, որ նա օրենք չի խախտել, հանցագործ չի ներկայացնում վտանգ հանրության համար, չի հանդիսանում սպառնալիք, բայց սա մենք բազմից ենք լսել, հատկապես այսի ձերբակալություններից հետո, որ ներգաղթյալներից շատերը հանցագործ չեն կամ հանցավոր ինչ-որ մի խմբավորման անդամ չեն, եթե դրան է ուղղված մաքրման աշխատանքները, որովհետև ձերբակալվում են նաև նրանք, որոնք որ ինչ-որ կարգավիճակով են, այսինքն կարգավիճակ, որը կարող է եւ թույլ չտալ, որ ձերբակալություն տեղի ունենա։ Տուրիստական վիզայով են եկել ընտանիքով 90-ականների վերջ են եկել, չհաշվեմ, հետ չգնամ պատմության մեջ, DHS-ը ներքին անվտանգության նախարարության մասն է խոսքը, ասում է, որ ունի
մի քանի նախկինում ձերբակալություն ունի Բրունան, ինչի պատճառով էլ նա գտնվում էր ուշադրության կենտրոնում։ Այսպիսի պատմություն, որը ուղիղ փաստացի արդեն կապ ունի Քեռելային Լևիտի հետ։ Լավ, սա այս դեպքով մեր իրադարձությանը անդրադառնանք, տեսնենք նոր ամեն րոպե վարքյան սպասում եմ լավ լուրի, որ հուսանք ամեն դեպքում զինծառայողների համար կրակոցները մահացու չեն եղել։ Մի քանի հակասական տեղեկություններ սկզբում ստացանք, որոնք լավ էր, որ շատ արագ երգվեցին, մասնավորապես հենց Արևմտյան Վիրջինիայի նահանգապետի գրառումն էր ամենավատը, որը ստացել էինք, որ զինծառայողները երկուսն էլ մահացած են, իսկ հրաձիգը ոչ ու գտնվում է կալանքի տակ ծանր վիրավոր վիճակում։ Հարցնում են մեկնաբանություններում ինչ է պատահել, նոր եք միանում, եթե նոր եք միանում, ասեմ, որ Սպիտակ տան հարևանությամբ ընդամենը 2 թաղամաս այն կողմ, ուղղակի պատահական մեկը, ասեմ, չպարզված հանգամանքներում, պատահականն էլ չասեմ, չպարզված հանգամանքներում մեկը մոտեցել է ազգային գվարդիայի զինծառայողներին, զենքը հանել եւ կրակել է։ Սա առաջին վարկածն է, որը չունի բացատրություն դեռևս ինչու համար է դա տեղի ունեցել, ինչն է եղել շարժառիթը, 2 զինծառայող ազգային գվարդիական ստացել են բուժօգնություն նույն վայրում եւ կրակողն է նաեւ վիրավորված եղել, հրաձիգը տվյալ դեպքում հարձակվողը, երեքն էլ ըստ FBI-ի եւ ներքին անվտանգության քարտուղարության տեղափոխվել են հիվանդանոց, դա հաստատել է նաեւ շտապօգնության ու հրշեջ ծառայության մամուլի խոսնակը, ու սկզբում կար վատ ինֆորմացիա Արևմտյան Վիրջինիայի նահանգապետի կողմից, որ զինվորները զոհվել են, բայց բարկասո քիչ հետո հերքեց նույն գրասենյակը, որ հակասական տեղեկություններ են ստացել ու ինֆորմացիան սխալ էին հայտնել։ Նոր ինֆորմացիայի մասով FBI-ի ղեկավար Քաշ Պատելը հայտնել է, որ Արևմտյան Վիրջինիայից էին, հաստատում է, որ երկուսն էլ Արևմտյան Վիրջինիայի ազգային գվարդիականներից են եղել ու հաստատում է, որ դեռևս ողջ են ու գտնվում են հիմա ծանր վիճակում, կոչ անելով բոլոր հավատացյալներին աղոթել նրանց կազդուրման համար։ Արևմտյան Վիրջինիայի նահանգապետը իրոք սկզբում շատ վատ տեղեկություններ եւ նրա գործառույթը չէ այդպիսի տեղեկություններ հրապարակելը, զինծառայողները նշել էր, որ մահացած են եւ ավելի ուշ, ինչքան 30 րոպեի տարբերությամբ, որքան որ ես կարող եմ դատել, գրասենյակը հայտնեց, որ զինծառայողների վիճակի մասին հակասական տեղեկություններ է ստացել, դրա համար սխալ ինֆորմացիա է ունեցել ու նահանգապետի գրասենյակը անմիջապես հերքել է առաջին վարկածը կամ չգիտեմ, նրանց դա վարկածել չէր, դա շատ վատ տեղեկություն է, պատկերացնում եք ընտանիքի անդամների վիճակը, երբ ստանում եք գոնե ինչ-որ մի ինֆորմացիա ու դա ստանում է Արևմտյան Վիրջինիայի զինծառայողի նահանգապետի կողմից ու ստանում է այդպիսի ինֆորմացիա, որ նրանք մահացած են։ Վաշինգտոնի քաղաքապետ Մյուրիել Բաուզերը եւս հայտարարել է, որ գվարդիականները գտնվում են հիվանդանոցում, նրանց վիճակը համարվում է հիմա կայուն ծանր։ Նաև այստեղ շատ կարևոր է, որ Բաուզերը հայտնել է, որ սա եղել է կանխամտածված հրազենային հարձակում, այսինքն արդեն կա առաջին վարկած, որ թիրախավորված են եղել ազգային գվարդիականները։ Ինչ ունենք նոր տեղեկատվություն։ Կարծես բոլոր տեղերից նույն բանն են գրում, որ Արևմտյան Վիրջինիայի 160 զինծառայողներ էին մնացել, նախագահը չի գտնվում հիմա, չի եղել դեպքի վայրում, նաև ասեմ Սպիտակ տանը չի եղել, ոչ թե դեպքի վայրում իրադարձությունների զարգացման պայն եղել է West Palm Beach-ում, JD Vance-ը գտնվել է Fort Campbell-ում, Քենթակի նահանգում, այնտեղ զինծառայողների գոհաբանության տոնի առիթով գնացել էր շնորհավորելու JD Vance-ը հայտարարության մեջ միանգամից ուղիղ եթերում նշել է, որ ստապեցնող հիշեցում է ուղղակի, որ զինվորները լինեն գործող, պահեստազորային կամ ազգային գվարդիական հանդիսանում են Միացյալ Նահանգների վահանն ու սուրը։ Դե բնականաբար Վենսը նաև
Շնորհակալության օրվա ուղերձում նաև շնորհակալություն է հայտնել ազգային գվարդիականներին։ Քաղաքապետը առավոտյան թանգարան էր այցելել կենտրոնում մի միջոցառման, որտեղ սպասվում էր, որ պետք է հայտարարի, արդեն կա ինֆորմացիա, որ հայտարարել է ասուլիսում, որ չի պատրաստվում նորից վերընտրվել, նորից առաջադրվել եւ գնալ հերթական քաղաքապետի պաշտոնի համար պայքարի, այնպես որ Վաշինգտոն DC-ին այստեղ մի փոքր Բաուզերի ու Սպիտակ տան միջև էլ կային փոքր հակասություններ, բայց Բաուզերին որքան էլ որ այսպես քննադատեն, իր աշխատանքն է կատարել, այսպես մեծ դժգոհություններ չկա, գուցե եւ այդ հակասական հարաբերությունների ֆոնի վրա էլ հիմա Բաուզերը որոշել է չշարունակել կամ չգնալ հերթական ընտրությունների։ Նախորդ շաբաթ դատարանը մի քանի այսպես որոշումներ եղավ, ամենավերջինը ասեմ, որ դատարանը նախորդ շաբաթ վերջնական հրաման էր արձակել, որը ուժի մեջ պետք է մտնի 21 օր հետո, պատճառն էլ ասեմ ինչու ուժի մեջ պետք է մտնի 21 օր հետո, Դաշնային դատավորը որոշում էր կայացրել, որ պետք է դադարեցնել տեղակայումը ազգային գվարդիականների այլ նահանգներից բերված եւ ուղարկվեն իրենց նահանգները ծառայողական վայրեր։ Սակայն որոշումը, որ պետք է ուժի մեջ մտներ 21 օր հետո, Թրամփի վարչակազմին հնարավորություն էր տալիս կամ դուրս բերել զորքերը մայրաքաղաքից, կամ բողոքարկելու հնարավորություն ունենալ այդ 3 շաբաթվա ընթացքում։ Չունեմ թարմ նորություններ, ստիպված եմ ասել, որ պետք է երևի թե արդեն երեկոյան մեր հիմնական լուրերի թողարկման անդրադառնամ այս թեմային, եթե լինեն այլ զարգացումներ, եթե լինեն այլ իրավիճակներ, որոնք որ կպարտադրեն մեզ լինել ուղիղ եթերում, կվերադառնամ ուղիղ եթեր, ձեզ շնորհակալ եմ ամեն վարքյան ձեր փոխանցած աջակցության համար։ Եթե կան հարցեր, նախքան եթերը ավարտելը, խնդրում կարող եք նաև մեկնաբանություններում հարցեր գրել, այդ հարցերի շուրջ էլ արագ կպատասխանեմ, ու արդեն կգնամ պատրաստվելու երեկոյան հիմնական թողարկմանը, եթե չկան հարցեր, կգնամ նույն գործողությունը կատարելու պատրաստվելու երեկոյան թողարկմանը։ Ես մինչև դուք եթե հարցեր կան գրեք, մոտավորապես 3-4 րոպեի սահմաններում արագ շրջեմ մամուլի թերթերը, տեսնեմ ինչ կա, ինչեր են գրում, ինչ թարմ ինֆորմացիա կա, հուսանք, որ մեր ստացած տեղեկատվությունը վերջին կմնա անփոփոխ։ Փաստացի հիմա պաշտպանության նախարարից կա տեղեկատվություն, որ պաշտպանության նախարարը կրակոցից հետո հրահանգել է 500 եւս ազգային գվարդիայի զինվորական տեղակայել մայրաքաղաք Վաշինգտոնում։ Սա արդեն նոր թեմա է ու նոր զարգացում է։ Հիմա լուրը բացեմ ամբողջովին ընթերցեմ։ Չի ուղարկել, տեսեք, վերնագրում էլ շփոթեցնող հայտարարություն կա, ասել է, որ պատրաստվում է ուղարկել Վաշինգտոն DC եւս 500 ազգային գվարդիական, երկու այս զինվորականների կրակոցից հետո Հեքսեդն է լրագրողների հետ խոսել, որ Թրամփն է անձամբ տվել այդ լրացուցիչ տեղակայման հրահանգը, նաեւ կա մի քանի ես արագ նայեցի, մի քանի մամուլի էջերում էլ տեսա այս տեղեկատվությունը, որ արդեն իսկ բանակը ստացել է համապատասխան դիմում ու աշխատում է հնարավորինս արագ իրականացնելու այդ որոշումը։ 500 զինծառայողները պետք է որ եթե թիվը ճիշտ եմ հիշում, Վաշինգտոնում Կիրակի 3 շաբաթ, վերջին շաբաթ օրը Կիրակի դրությամբ նշվում էր ընդհանուր թիվը բոլոր տարբեր նահանգներից դեռևս մնացած ազգային գվարդիականներից նշվում էր մոտավորապես 2000-ից ավելի գվարդիականների մասին, որոնք որ տեղակայված են Վաշինգտոն DC-ում եւ նրանք պետք է բացի Վաշինգտոն DC ազգային գվարդիականներից նրանք պետք է վերադառնան իրենց նահանգները, փաստացի սա եւս 500-ով ավելացնում է նրանց թիվը, թեև հստակ տեղեկություն այս շաբաթվա ընթացքում չունեմ, գուցե նրանց կեսը մնացած լինի, որտեղ շատերը վերադարձել են դատարանի հրամանից հետո։
ու չի ասվում, թե արդյոք DC ազգային գվարդիականներից են լինելու միացողները, թե լինեն ուղարկվելու են այլ նահանգներից։ Եթե այլ նահանգներից դա կլինի մի փոքր ուշացած, դա ժամանակի կորուստ կլինի, գուցե DC-ից շատ արագ տեղակայումը լինի, հետո արդեն մյուս նահանգներից լրացնեն։ Այ հետաքրքիր տեղեկատվություն գտա գլխավոր դատախազն է մայրաքաղաքի Բրայան Շոալբը դատի է տվել տեղակայման դեմ, անվանելով այն ապօրինի, սա այն հակասությունների մասին է խոսքը, որ եթե ազգային գվարդիականները 2000-ից ավել նախագահի ստորագրությամբ գալիս են եւ փորձում են կարգուկանոն պաշտպանել, եւ այս կարգուկանոնի համատեքստում լարվածություն է առաջանում, ներքին, քաղաքական, դատական, մյուսը, հիմա գլխավոր դատախազի դատական process-ից հետո է, որ դատարանը որոշել է, որ 21 օր պետք է դեռևս ուժի մեջ մնա այս որոշումը եւ պետք է զորքը աստիճանաբար դուրս բերեն, դե չեմ կարող ուղղակի վստահ ասել DC ազգային գվարդիականների մասին խոսք գնում է այդ մասով, թե չէ, բայց այլ նահանգներին պետք է վերադառնալ։ Լավ, ինչևէ, ես տեսնում եմ, որ չունենք հարցեր, շնորհակալ եմ ձեզ այս ժամին մեզ հետևելու համար, շնորհակալ եմ ընդհանրապես մեզ աջակցելու համար, ամենայն հարգանքս ձեզ, վայելեք ձեր տոնական օրերը, եղեք խաղաղ, եղեք առողջ, կհանդիպենք երեկոյան հիմնական թողարկմանը, ես Հարություն Մինասյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, ամենակարևորը, առողջ եղեք։